Պարզենք, թե էլ որտեղ են համընկնում Նիկոլի ու Ալիևի շահերը։ Փաշինյանը դադարեցրել է ադրբեջանցի ահաբեկիչների նկատմամբ միջազգային հետախուզումները։ Դա բխում է ում շահերից։ Ադրբեջանի։ Անգամ ձերբակալվում է այլ երկրում ադրբեջանցի, որը հետախուզվում էր Հայաստանի կողմից, բայց բաց են թողնում։ Ադրբեջանը չի դադարեցրել հետախուզումը հայերի նկատմամբ, իսկ դա ում շահերից է բխում։ Բխում է ադրբեջանցիների շահերից եւ բխում է Նիկոլի շահերից, որովհետեւ Ադրբեջանը հետախուզում է հայտարարել նաեւ այն գործիչներին, որոնք Նիկոլի քաղաքական հակառակորդներն են ու այստեղ քաղաքական ենթատեքստով քրեական գործերի ներքո են գտնվում։ Երևանում անցկացվող Եվրանեստի խորհրդարանական վեհաժողովի նստաշրջանում ՔՊԱ-ական պատգամավորները դեմ քվեարկեցին ընդդիմադիրների եւ Եվրոխորհրդարանի երկու սոցիալիստ պատգամավորի հեղինակած նախագծին։ Դրանով Ադրբեջանից պահանջվում էր միջազգային անվտանգային երաշխիքների ներքո ապահովել արցախցիների անվտանգ հավաքական վերադարձի իրավունքը իրենց բնօրրան։ Սա ում շահերից չէր բխում։ Ադրբեջանի։ Միայն Ադրբեջանի շահերից չէր բխի այս նախագծի ընդունումը։ Իսկ ով է դեմ քվեարկում։ ՔՊ-ն։ ՔՊԱ-ականները հորդորել են եվրոպացիներին կողմ չքվեարկել։ Միանգամայն հասկանալի է, որ ադրբեջանցիների շահերից չի բխում արցախցիների վերադարձը։ Իսկ ինչու դա չի բխում Նիկոլի շահերից։